Ազատության հրապարակը այլևս ազատ է։ Հայ ժողովրդի հավաքական կամքը, ընդդիմադիրների կամքը, ցանկությունը, միասնական պայքարը տվեցին իրենց արդյունքը։ Այլևս ազատության հրապարակը լինելու է եւ մշտապես լինելու է Հայաստանի ազատ խոսքի հիմնական ամբիոնը։ Այն լինելու է ցանկացած ընդդիմադիրի, ցանկացած այլախոհի, ցանկացած շարժման հավաքատեղին։ Սա սրբության օջախ է։ Ազատության հրապարակը մեր պատմության հետ ամենասերտորեն կապված հրապարակն է։ Այստեղից է սկսվել Ղարաբաղյան ազատագրական շարժումը։ Այստեղից ենք մենք մեր ընկերներին ճանապարհել եւ ռազմամարտ, եւ մարտի դաշտ, եւ այստեղից ենք նաեւ վերջին ճանապարհը անցուղեկցել։ Այստեղ է կայացել Հայաստանի անկախությունը։ Այստեղ է հռչակվել Հայաստանի անկախությունը։ Այստեղից ենք ճանապարհել մենք պարոն Դեմիրճյանին, պարոն Սարգսյանին, մեր բոլոր այն հերոսներին, որոնք կապված են մեր պատմության հետ, մեր անկախ պատմության պետականության վերջին 20-22 տարիների հետ։ Եվ այս սրբության օջախը 3 տարի փակվելուց հետո ստացավ իր ազատականը։ Այլևս այն ազատ է եւ երբեք, եկեք խոստանանք, երբեք այս հրապարակը որևէ մեկը չի կարողանալ բռնազավթել եւ բանտարկել։ Աչքներդ լույս, ազատության հրապարակը ազատ է եւ դա եղավ միայն ու միայն ձեր կամքի հաշվին, եղավ մեր համար կամքի հաշվին, եղավ մեր պայքարի շարունակականության ու մեր հավատի հաշվին։ Մենք այս հրապարակում տոնելու ենք մեր հերթական շատ արագ սպասվող եւ բոլոր հաղթանակները, բոլորի մասնակցությամբ, հայ ժողովրդի բոլոր ակտիվ ազատ քաղաքացիների մասնակցությամբ։ Շնորհավոր ազատության հրապարակի ազատագրումը, շնորհավոր մեր հաղթանակի մոտեցող փուլը, ապրեք դուք, որ բոլորս միասին ենք եւ բոլորս ուժեղ ենք ու հավատում ենք։ Հայ ազգային կոնգրեսի այսօրվա միտինգը համարում են բացված, ողջունում եմ բոլորիդ, բոլոր շրջաններից եկած մեր բոլոր մասնակիցներին, տղաներին, ուզում եմ ասել, որ որքան էլ իշխանությունը հեռուստացույցով ուրիշ բաներ ասում, այսօր փակել են ճանապարհները շատ ավելի կոշտ, քան երբևէ, անգամ բեռնատարները Երևան չէին մուտք գործում, ոչ մի տաքսի չէին թողնում, ավելին, առավոտից ոստիկանության բաժիններ են հրավիրվել մեր ակտիվիստները, շտաբի պետերը, ենթաշտաբի պետեր, կուսակցական ղեկավարներ, հատկապես Արտաշատում, Մասիսում, Արարատյան դաշտի մասերում, իբր զրույցի, բայց այս պահին որևէ մեկը ոստիկանությունում չի, բոլորը գալիս են այս պահին ազատության հրապարակ։ Առաջին ելույթի իրավունքը այսօր տրվում է մեր սիրելի թորիկին, Աշոտ Ադամյանին։ Երևի թե ճիշտ կլիներ, որ հիմա խոսքը սկսեի խոնարհումով, բոլորիդ առաջ։ Քանի որ այն, ինչ դուք կատարեցիք այս 3-ից ավելի տարիների ընթացքում, պարզապես գերագնահատել անհնար է։ Որովհետև այն, ինչի համար ժողովուրդը կանգնել է այս հրապարակում եւ այսօր նորից կանգնած է, բոլորիս համար գրեթե սրբություն է։ Եթե հայրենիք ասածը սրբություն է, ապա այսօր մենք կանգնած ենք, եթե ոչ սրբացման, ապա այդ ճանապարհը բռնելու համար։ Խոսքս ուզում եմ սկսել մի առակով։ Վարդան Այգեքսի ունի այսպիսի մի առակ, հարկահավաքներին ուղարկում է գյուղ հարկերը վերցնելու։ Գնում են, բերում են, թագավորն ասում է նորից գնացեք։ Նորից են գնում, նորից են վերցնում, նորից են բերում։ Հարց է տալիս, ինչ է անում ժողովուրդը։ Բողոքում է, դժգոհում է, ասում է չունենք։ Ասում է նորից գնացեք հավաքեք, նորից են հավաքում, նորից են բերում, ինչ են անում։ Դժգոհում են, բողոքում են, նորից գնացեք, գնում են, հավաքում, բայց չեն բերում, չկա հավաքելու բան։ Թագավորը հարցնում է, ինչու եք դատարկ եկել, ինչ է պատահել։ Ասեց երկում պարում են, ասաց, ուրեմն էլ հավաքելու բան չկա, հանգիստ թողեք։ Ինչի եմ ասում այս առակը։ Նման իրավիճակում մենք այսօր գտնվում ենք մեր արվեստի բնագավառներում։ Եթե մենք նայենք, որ մենք այսօր միայն պարում, երգում եւ ուրախանում ենք, ուրեմն արվեստ հասկացողության մեջ այլևս քեֆի մտայնությունն է միայն գերիշխող։ Բայց եթե մենք հայացք գցենք մյուս բնագավառների վրա, ապա երևի թե պետք է լաց ու կոց անենք, որովհետև դեռ կեղեքելու ու հավաքելու շատ բան կա։ Սա էլ քաղաքական տեսանկյունից։
Եթե ոմանց թվում է, որ ժողովուրդը բան ու գործ թողած ամբողջ օրը պետք է այս կամ այն հրապարակում հավաքվի, եւ հենց այնպես ընդամենը դժգոհի ու խոսի, չարաչար սխալվում է։ Մենք բոլորս բազմաթիվ աշխատանքներ ու կոչում ունենք։ Ես նկատի ունեմ մասնագիտական կոչումը եւ այն կոչումը, որը կոչվում է ընտանիք, երեխա, հայր, մայր, ծնող, պապ, անցյալ, պատմություն, ապագա, վերջապես։ Եվ այս ամենի համար մենք բոլորս պետք է կանգնած լինենք։ Մենք այդ ամենը կորստյան շեմին դրած այսօր գիտակցում ենք, որ կարող ենք կորցնել։ Բայց չէ որ այդ կորուստը կլինի մեր վերջնական գիծը, այն որից հետո այլևս ոչ մի հրապարակ չի կարողանա փրկել այս ժողովրդին, ոչ մի հրապարակ չի կարողանա իր ձայնը բարձրացնել։ Շատ զարհուրելի է, երբ հանկարծ սկսում ես հետևել այն փաստին, որ այսօր ինչ թափով լքում են երկիրը մեր հայրենակիցները։ Եվս մի պատմություն եմ ուզում անել, վերջերս բոլորովին, օրեր առաջ, մի երիտասարդ, որը իր կյանքի մի զգալի հատված անցկացրել էր արտասահմանում եւ մի քանի տարի գտնվում է Հայաստանում, ինձ հետ անկեղծացավ եւ ասաց, նորից գնում եմ։ Ասում եմ, ինչու ես գնում, տղա ջան։ Ասում եմ, գնում եմ, որովհետեւ երեխաներ ունեմ։ Գնում եմ, որովհետև չեմ կարողանում այստեղ գլուխս եւ ընտանիքս պահեմ։ Ցավ է։ Տղաների տանունն ինչ է հարցրի։ Զարմանալի բան պատասխանեց Նահապետ ու Հայկ։ Թանկագիններս, հայկերն ու նահապետները պետք է մնան հայրենիքում։ Հայկերն ու նահապետները պետք է ապագա ունենան։ Նրանք պետք է ունենան հեռանկար։ Եթե ժողովրդի առջևից վերցնում ենք հեռանկարը, այլևս ոչինչ չի մնում։ Նա դառնում է գրեթե իր։ Իրը ի վիճակի չէ մտածել, որտեղ իրեն դրեցին, որտեղից իրեն հեռացրեցին, որտեղ տեղակայեցին, որտեղ կոտրեցին կամ կորցրեցին։ Միայն ու միայն գտնվելով, սատար կանգնելով երեխաների ապագային, որը դատարկ խոսք չի, ապագան այսօր է, վաղը չի։ Եվ միայն այսօր մենք կարող ենք կերտել այդ ապագան։ Հիմա մի թեթև անդրադառնամ այն բնակավարներին, որոնք օրեցօր նահանջում են։ Չնշեմ, որովհետև բոլոր բնակավարներում ենք նահանջում։ Բոլորում անխտիր։ Մենք սկսում ենք տանուլ տալ մեր արտաքին քաղաքականությունը, որը խորապես բխում է ներքին քաղաքականությունից։ Ես չգիտեմ որն է ավելի առաջնային։ Երկուսն էլ չափազանց առաջնային են։ Եկեք չմոլորվենք։ Յուրաքանչյուրը թող իր մեխը մեխի արտահայտությունից ավելի դաժան ու վտանգավոր արտահայտություն չկա, որովհետև կա այսպիսի մի բան, եթե կա պետություն, որը կոչված է այդ սահմանափակ տարածքում ապրող ժողովրդի բարօրության մասին օր ու գիշեր մտածել, նախ պետք է մեխ բաժանի, հետո պահանջի այդ մեխը խփել ինչ-որ տեղ։ Այսօր հնչում են ինչ-որ արտահայտություններ, հնչում է արտահայտություններ, որ ընդդիմությունը զբաղված է պառակտմամբ, այսպիսի բան հնչեցվել է։ Ես կասեմ հակառակը, ընդդիմությունը կանգնել է, որպեսզի երկրում, պառակտված երկրում, պառակտությունը այլևս վերանա։ Եվ ուրեմն, հանուն դրա, ու եթե ներկայիս վարչախմբի մոտ դեռ կան ողջամտության նշույլներ, ապա առանց ժամանակ կորցնելու եւ առանց երկիրը ավելորդ ցնցումների ենթարկելու, մենք պահանջում ենք շուտապույտ խոսել իշխանափոխության մասին։ Սիրելի ժողովուրդ, դուք համոզվում եք, որ համբերատար, խելոք կազմակերպված ընդդիմությունը արձանագրում է իր հերթական, օրինաչափ, վաստակած հաղթանակները։ Դա մեր ճիշտ կազմակերպած, ձեր ճիշտ, համառ, գրագետ, վստահելի պայքարի արդյունքում է լինում։
մենք այսօր արդեն ձեր շնորհիվ միասին արձանագրել ենք ռեալ հաղթանակներ։ Այսօր Հայաստանում Հայ ազգային կոնգրեսը ընդդիմությունը թելադրում է քաղաքական օրակարգ։ Ամբողջ իշխանությունը այսօր հաշվի է նստում եւ իր ամբողջ գործունեությունը իրականացնում է հաշվի առնելով ձեր կամքը, հաշվի առնելով ընդդիմության կազմակերպվածությունը, գրագիտությունը, համառությունը։ Սա է մեր ճանապարհը, մենք այսպես շարունակում ենք, մենք այսպես արձանագրում ենք մեր հաղթանակները եւ այդպես էլ անելու ենք։ Այդպես մենք հասնելու ենք առանց որևէ կորուստի, առանց որևէ բախման մեր ուզածին։ Վստահ ենք, որ հասնելու ենք դրան։ Գյուղ կանգնի, գերանքը կոտրի։ Եվ հայ ժողովուրդը կանգնած է, հայ ժողովուրդը չի նահանջելու, հայ ժողովրդի յուրաքանչյուր զավակի համար պայքարելու է մինչև վերջ։ Ահավասիկ օրինակը Սամսոն Խաչատրյանը, հայ ժողովուրդը կանգնեց, ըմբոստացավ, հայ ժողովուրդը օգնության կանչեց, ամոթի կոչ ուղղեց ամբողջ աշխարհին, ամբողջ սպորտային աշխարհին եւ սպորտային աշխարհը միացավ մեզ Ռուսաստանից, Ամերիկայից, Ֆրանսիայից, Ղազախստանից եւ Հայաստանից եւ իշխանությունը հասկացավ, որ իր արած առնվազն դմբոյություն էր հանրահայտ հռչակավոր մարդուն առանց որևէ բանի համար, այն բանի համար, երբ նա կնոջ պատիվ է պահում, դրա համար նրան բանտ նստեցրեցին։ Եվ այսօր մեր կրկնում եմ համառ միասնական աննկուն պայքարի արդյունքում Սամսոն Խաչատրյանը, բոլորի սիրելի Սամսոնը, ազատամարտիկը, քաղաքացին, սպորտսմենը, չեմպիոնը մեր հետ է։ Ես ձայնը տալիս եմ Սամսոն Խաչատրյանին։ Ողջունեք։ Մենք այս ամեն ինչին շնորհակալություն ունենք մի մեծ մարդու, հզոր մարդու ծափ տալու եւ ասելու եւ գովելու։ Ինքը կասի, Թունիսելու վաղտը գալու է շուտով։ Ինձ կներեք, մի քիչ լորվա ձևով միգուցե խոսեմ, այս ես ձեր ցավը տանեմ, հենց այդպես էլ խոսալու եմ, ուստեղ գրած բաներ կա, լրիվ ես եմ գրել, բայց թե ուզում եմ կնայեմ, ասում եմ կարող է հերթականությունը կորցնեմ։ Ուզում եք այդ ձևի խոսանք, այն ձևով որ պետքա խոսեինք։ Հիշում եք մարտի 1-ը ստեղ որ մենք հավաքված էինք, ինչքան երջանիկ օրեր ունեինք, օրեր անցկացինք միասին։ Անկեղծ եմ ասում աշխարհով մանեմ եկել, բայց այդ ձևի երջանիկ օրեր ես չեմ ունեցել, իմ ամենաերջանիկ օրը դա եղել։ Իսկ իմ ամենավատ օրերից մեկը այն է եղել, որ չարժող մարդը ինձ սկանդալել տարել են, ընել իմ երկրում։ Ամբողջ աշխարհում մանեմ եկել ազատ։ Բայց մեր երկրում կանդալել տանում են, ուր են տանում, իսկ բերդերում այսօր գիտեք ինչ մարդիկ են նստած։ Անմեղ մարդիկ են նստած, անմեղ մարդիկ իրականությամբ։ Ես ձեր ցավը տանեմ, հավատացեք մինչև վերջ, պետք է պայքարենք եւ դրա հետ մեկտեղ առաջին հերթին ձեզ բոլորի շնորհակալ եմ, հավատացեք բռունցքված, որ միասին լինենք, հետ չկաղնեք, չկաշառվեք, ոչ մի բան, ամեն ինչն էլ ներդրեք, միասին մինչև վերջ գնալու ենք, միևնույն է Թունիսի տենք, շուտ է ուշ, շնորհակալություն բոլորին։ Պայքար, պայքար, մինչև վերջ, պայքար, պայքար, մինչև վերջ, սիրելի ժողովուրդ, այս հրապարակը սիրում է լիքը լինել, հզոր մարդկանցով լեցուն, ձեզնով լեցուն, հավատով լեցուն, այդ լեցուն լինելը հավատով և ֆիզիկապես միշտ պահեք, մի մոռացեք, որ այն ժողովուրդը, որ գյուղերում այսօր բանտարկված է, չի կարող դուրս գալ, պատկերացրեք, մի օր, իսկ դա շատ շուտ է լինելու, բոլորն են գալու, որովհետև ազատվելու է, բացվելու է Հայաստանը ամբողջությամբ իր ազատ քաղաքացիներով, լցվելու է ազատության հրապարակ, եւ որքան շուտ, այնքան լավ, որքան իշխանությունները դա շուտ հասկանան, այնքան հանգիստ կլինի անցումը, մենք ուզում ենք դա շուտ լինի, հանգիստ լինի, որ հետո եկողը հանգիստ ապրի, ժողովուրդը չփոշմանի իր արածի համար, եւ ոչ մի մայր չսկա, որ այդ օրը հեղափոխությունը, իշխանափոխությունը, իշխանության անցումը եղել է
այլ ձևերով։ Մենք բոլոր հնարավոր միջոցները անելու ենք խաղաղ անցում ապահովելու։ Հայաստանը պետք է խաղաղ իշխանափոխության վկա եւ մասնակիցը լինի։ Եվ շնորհակալ ենք բոլոր նրանցից, ովքեր խոհանոցային ընդդիմությունից դարձան արդեն հրապարակային ընդդիմություն։ Երկու պատճառ կա, մեկ վստահում են, մեկ էլ խոհանոցում արդեն անելիք չկա։ Տնտեսական վիճակը, սոցիալական լարումը, գների թանկացումը, այս զզվելի ընթացքը, որ Հայաստանը տնտեսական առումով գնում է, բոլորին բերելու է այստեղ։ Այդ թեմայով կխոսի Հրանտ Բագրատյանը։ Բարև ձեզ ժողովուրդ։ Մի քանի օր առաջ ամերիկյան մի կազմակերպություն այսպիսի թվեր հրապարակեց։ Հայաստանում 12%-ը գոհ է իր կյանքից, 88%-ը կամ գոյատևում է կամ տառապում է։ Այդ թվում այդ 88-ից 34%-ը տառապում է։ Որպեսզի դուք պատկերացնեք այդ թվերը ինչքանով են տարբերվում պետական թվերից, պետությունը մեզ փորձում է համոզել, որ ապրելու պրոբլեմ ունի ընդամենը 23%։ Ամերիկացիների այդ հետազոտությունը համընկնում է այդ թվերի հետ, ինչ արել էինք մենք մեր մասնավոր հետազոտություններում, որ 88%-ը երկրի աղքատ է։ Նման ցուցանիշ չկա։ Ինձ հայտնի են 1-2 պետություն աշխարհում, որ ավելի վատ է։ Ես ուզում եմ, որ դուք իմանաք մի քանի հետաքրքիր փաստի մասին։ Լիբիայում, որտեղ ժողովուրդը Կադաֆիից դժգոհ է, ըստ պաշտոնական տվյալների ապրում են 5 անգամ ավելի լավ, քան թե Հայաստանում։ Թունիսում, որտեղ արդեն հեղափոխություն է եղել, ապրում էին 4 անգամ ավելի լավ, քան թե Հայաստանում։ Օրինակ, չկար լիբիացի, որի ուսման վարձը լինի Լիբիայում թե արտասահմանում Կադաֆին չտար։ Եգիպտոսում, որտեղ իշխանափոխություն եղավ, ապրում էին 1.5 անգամ ավելի լավ, քան թե Հայաստանում։ Դե դուք պատկերացրեք մեր համբերության բաժակը։ Վերջերս իշխանությունները քաղաքական ռևերանսներ են անում։ Այո, շնորհիվ ձեզ, շնորհիվ շարժման ղեկավարության ղեկավարի, բայց կա նաև մի էական հանգամանք։ Այսրա մասին քիչ է ասվել։ Իշխանությունն ինքը տեսնում է, որ տնտեսական վիճակը որևէ կերպ շտկել չի լինում։ Գիտեք, երևի ուզում են էլ մի քիչ շտկել, զգում են, որ բանը բանից անցնում է։ Փող չունեն բյուջեում, բյուջետային ծախսեր կատարելու։ Բայց այս երկու օրը մենք շրջեցինք գյուղերում ու մեր ընկերների համար պարզ դարձավ, թե ինչ վիճակ է տիրում։ Շամշադինի շրջանի, տարածաշրջանի 11 գյուղերից Պարավաքար, Մովսես, Այգեձոր, Չորաթան, Արծվաբերդ, Չինարի եւ այլն, Ծաղկաբերդ եւ Վարագավան չի մշակվել այս տարի հողերի 60%-ը։ Այդ 60%-ի մեջ հաշվի չեն առնված սահմանամերձ հողերը, որոնք չի կարելի մշակել օբյեկտիվ պատճառներով։ Անցյալ տարի 50%-ը մշակված չէր։ Նախանցյալ տարի 45, 3 տարի առաջ 40, 4 տարի առաջ 30։ Ինչ է պատահել։ Սովորական բան է պատահել։ 2004 թվականին փոխել են օրենքը, Քոչարյանի օրոք, թույլ են տվել, որ գյուղում գյուղատնտեսական հողեր ձեռք բերի ցանկացած մարդ, այդ թվում քաղաքացին։ Մեր օլիգարխները գնացել են տարբեր գյուղեր եւ ոչ միայն Շամշադին, ձեռք են բերել պահոստի հողերը։ Մանր գյուղացիական տնտեսության կողքին ստեղծվել է խոշորը։ Մանրը չի դիմանում մրցակցությանը։ Կասեք, ինչ վատա որ ավելի մրցակից տնտեսություն են ստեղծել, ոնց որ խանութները բացում են, չէ՞, մեծ խանութները, եւ սկզբից գներն այնտեղ էժան են լինում։ Բայց միայն սկզբից, եւ որ կողքի մանրերը փակվում են, հետո այդտեղ գները բարձանում են։ Նույն բանը տեղի ունեցել գյուղում։ Անիմաստ է դարձել վարել, ցանել կամ պահել ցանկացած տնտեսություն։ Շուրջ 100-120 հազար հեկտար հող, այս պահոստի հողերը, ի տարբերություն նախորդում եղած 300 հազար հեկտարի, սեփականաշնորհվել են մի քանի 100 մարդու։
դրանցից են գնում մթերքները, դրանք ստացել են առավելություն։ Տեսեք, գյուղ նախարարը գուցե եւ իրանց լավի համար ասում է, պիտի օգնենք գյուղացուն, ու ամեն րոպե, ամեն ժամ գյուղացու վիճակը վատանում է։ Մի քանի օր առաջ կոնյակի գործարանները հայտարարեցին, որ 2 անգամ կկրճատեն մթերումները։ Պարզվում է, որ ոչ թե ընդհանրապես են կրճատում, այլ հատկապես մանր գյուղացիներից, որպեսզի խոշորի բերքը առնեն, խոշորի խաղողն առնեն, նրանց բերքը արդեն հասել է։ Խոշոր կոչվածնել ներկա ու նախկին չինովնիկներն են։ Այսինքն սրանք անհամատեղելի են։ Ես եմ ասել օբյեկտիվորեն հնարավոր չի վիճակը լուծել։ Հնարավոր չի լուծել հավասարում, որտեղ մեկ հավասարում, որտեղ 2 անհայտ կա։ Մեկը պիտի զիջի։ Աննարին է լավացնել։ Եվ սա կուզենայի, որ դուք իմանաք։ Ես սա կուզենայի, որ մենք կոնգրեսիս անդամներն իմանանք։ Բերեմ ձեզ մի այլ օրինակ։ Անցյալ տարի հանրապետությունում կատարվել է 597 միլիարդ դրամի շինարարություն։ 600 միլիարդ դրամի շինարարություն են արել։ Այդ շինարարության մեջ օգտագործված շինանյութերի ճյուղերի արտադրանքը 44 միլիարդ դրամ է։ Դուք, այսինքն 44-ը 600-ի 7%-ն է կազմում։ Դուք կարող եք նման համամասամբ տուն կառուցել։ Եթե դուք տուն կառուցեք, գործող շինարարական նորմերի համաձայն ձեր ծախսերի 1/3-ը պետք է լինի շինանյութի ծախսը։ $10,000 ծախսեք, մոտավորապես $3,500 շինանյութ պետք է լինի, այն է ցեմենտ, գաչ, քար, ավազ եւ այլն։ Այսինքն շինանյութերի արտադրության ծավալները պետք է լինեին առնվազն 600 միլիարդի 1/3-ը, 200 միլիարդ։ Բայց պարզվում է 44 միլիարդ են, 150 միլիարդ ստվեր է։ Ոնց է պատահում, որ բետոնի արտադրությունը պակասում է, շինարարության շահագործման հանձնված բնակելի մակերեսը ավելանում է 19%։ Հասկացեք, մենք բախվել ենք այս պրոբլեմի հետ, իշխանությունն է բախվել։ Տակից չի կարում դուրս գա։ Ինչ արժեք ունի մի քանի կիլո գարու սերմնացանը, եւ որ որոշում եք ասում, որ գյուղացուց խաղող չեն առնում կամ կրճատում են 2 անգամ։ Ստացվեց դուք օգուտ տվիք, թե վնաս։ Երեք Սերժ Սարգսյանը մի հատ գործարան էր բացվում։ Ասում են եկել եմ աշխատատեղ բացելու։ Նույն պաշտոնական վիճակագրությամբ վերջ 2 տարում աշխատողների թիվը 1,117,000-ից իջել է 1,101,000-ի։ Ուրեմն այդ 500 տեղ բացվածին նախորդելա 1000 տեղ փակված։ Ձև չկա։ Ձև չկա այս խոշորի պայմաններում մենք կարողանանք տնտեսություն զարգացնել։ Հանրապետությունը դեռևս կոչվում է հանրապետությունը սահմանության, հանրապետություն չկա, կա բուրժուական պետություն։ Ցույց տվեք ինձ պարլամենտում են ուժը, որը պաշտպանում է գյուղացու շահը։ Կա 3 հատ կոալիցիոն կուսակցություն, 3-ն էլ պատկանում են օլիգարխների։ Այսօր օլիգարխներից մեկը իր խոսնակի բերանով հայտարարում է, ինքը օլիգարխ լինելով, ինքը առաջինը չվճարելով հարկերը, ինքը ունենալով $700 միլիոն պարտ, հայտարարում է, ասում է, օրենսդրական նախաձեռնություն ենք ցուցաբերել, մանր ու փոքր ձեռնարկությունները խրախուսել, հոլը տեսեք օլիգարխն է ասում։ Մեզ բոլորիս դրել են ամպուշի տեղ, խաղում են, ուզում են իբր թե երկխոսության լեզվով մեզ քաշեն ճահիճը։ Դա չի լինելու։ Միակ ձևը իշխանափոխությունն է։ Այդ մարդկանց Ես համաձայն եմ ձեզ հետ, այդ հիման չեմ կարծում հեռու է, չեմ կարծում հեռու է, չգիտեմ, մի քանի ժամ թե մի քանի օր թե մի քանի շաբաթ եմ ես դրանից բաժանում, բայց ես ուզում եմ ձեզ ասել, խնդրի էությունը, հաջորդ տարի չի վարվելու հողերի 70%-ը, մինչև այդ բոլոր հողերը գյուղացիներից չեն առնի իրաց ձեռքից, իրանց աչքն է մտել, որ 91 թվին այդ հողերի իշխանությունը ոչ թե իրան է վերցրել, այլ գյուղացիներին է տվել, եւ մեզ էլ ձեռ էին առնում, ասում էին ոչ թե հողը տվին գյուղացուն, այլ իբր թե գյուղացուն տվին հողին։ Հիմա տեսեք ինչ են անում։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեր համբերության համար։ Եկեք մի փոքր էլ համբերենք, բայց շատ համբերելու տեղ չունենք։ Մենք կներքաշվենք ճահիճի մեջ։ Մեզ պետք է իշխանափոխություն։ Շնորհակալություն ձեզ։ Սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ առանձնահատուկ մենք հիշենք այսօր այս պահին մեր բոլոր քաղբանտարկյալներին,
նրանց ողջունենք, նրանք խոստանանք, որ մենք մինչև վերջին քաղբանտարկյալի ազատումը պայքարի բոլոր մեթոդները կիրառելու ենք։ Սամսոնը, Արամը, Բոջուլյանը, Նիկոլը, Սարգիսը Ացպանյան, Շմավոնը, Արան, բոլոր 7-ն էլ այսօր համարվում են քաղբանտարկյալներ եւ ոչ մեկը նրանցից որևէ մեկին չի կարող առանձնացնել։ Եվ մեր պայմանների մեջ 7-ն էլ համարվում են քաղբանտարկյալ։ Սա որպես կարևորագույն հայտարարություն, կարևորագույն դիրքորոշում։ Եվ մենք բոլորս ըստ ամենայնի աջակցելու ենք, ամեն ինչ անելու ենք տղաների շուտ վերադարձը կազմակերպելու համար։ Եվ թող իշխանությունը մշտապես մեր խոհեմության, սառնասիրտ լինելու, համբերատարության, մտահոգ լինելու, կազմակերպության վրա միշտ այդպես ստավկա չդնի, միշտ դրա վրա չկառուցի իր քաղաքականությունը։ Միգուցե մենք որպես քաղաքական գործիչներ կարող է այդքան համբերատար լինենք, բայց ժողովուրդը այդքան համբերատար չի կարող լինել եւ չի կարելի ժողովրդի համբերության զգացմունքների վրա խաղալ։ Այն սպառվելու հնարավորություն ունի եւ այն մի օր կարող է սպառվել եւ սելավի նման, ջրհեղեղի նման քշել ամեն ինչ տանել։ Թող իշխանությունները դրա վրա չկառուցեն իրենց քաղաքականությունը։ Լևոն Զուրաբյան։ Բարև ձեզ սիրելի ժողովուրդ։ Կարծում եմ բոլորդ կհամաձայնեք, որ ականատես ենք երկրում շատ սրընթաց զարգացումների։ 3 տարի շարունակ երկրում տիրող քրեաօլիգարխիկ ռեժիմը ինչ էր անում մեր համաժողովրդական շարժման նկատմամբ։ Հալածում էր, ահաբեկում, արհամարում, լավագույն դեպքում անտեսում։ Այսօր առաջին անգամ այս պայքարի պատմության մեջ հասկանալով, որ շարժումը ճնշելու բոլոր փորձերը ձախողված են, գիտակցելով, որ ժողովրդի ընդվզման ալիքը նոր թափ է առնում, իշխանությունները վերջապես որդեգրել են հասարակության պահանջներին ընդառաջ գնալու, ժողովրդի ճնշման առաջ զիջելու քաղաքականությունը եւ հիմքեր են ստեղծում Հայ ազգային կոնգրեսի հետ երկրի ապագայի մասին բանակցություններ սկսելու համար։ Մի բան, որ մենք առաջարկում էինք 2008 թվականի մարտի 1-ից ի վեր, այսինքն ընդունում են, որ մեր շարժումը Հայ ազգային կոնգրեսը դարձել է այնպիսի մի գործոն, որի հետ այլևս չեն կարող հաշվի չնստել։ Իսկ դա նշանակում է մի բան, որ ժողովուրդը վստահորեն իր ձեռքն է վերցնում քաղաքական գործընթացների զարգացումը, աստիճանաբար դառնում է սեփական բախտի տերը։ Դա նաև նշանակում է, որ Թավշյա հեղափոխությունը սկսված է։ Եվ դա դուք եք արել, կեցեք։ Հիմա շարժման այս անվիճելի ձեռքբերումները տեսնելով մեր բոլոր տեսակի քննադատները, ռեժիմի քարոզիչները եւ սպասարկուները սկսել են մի նոր խաղ։ Նրանք փորձում են համոզել, որ կենտրոնանալով այդ 3 առաջնային պահանջների վրա մենք հրաժարվում ենք ավազակապետության կազմաքանդման մեր նպատակից։ Բոլոր այդ քննադատներին ես ցանկանում եմ այստեղ հավաքված ժողովրդի անունից պատասխանել, հույս չունենաք մոլորոցնել ժողովրդին։ Մեծ խելքի տեր պետք չէ լինել հասկանալու համար, որ շարժման այս ձեռքբերումներից հետո շատ ավելի իրական է դառնում մեր գլխավոր նպատակների իրագործումը, ավազակապետության ապամոնտաժման եւ ժողովրդավարական բարեկեցիկ երկիր ստեղծելու մեր ծրագիրը մնում է նույնը։ Եվ մենք
պահանջում ենք արտահերթ նախագահական եւ խորհրդարանական ընտրությունների անցկացում եւ դրանց միջոցով լեգիտիմ ժողովրդի առջև հաշվետու կոռուպցիայից զերծ իշխանության ձևավորում, ինչպես նաեւ համակարգային փոփոխություններ, որոնց շնորհիվ կվերացվի տնտեսությունը խեղդող օլիգարխների այս թալանչիական լուծը եւ մեր ժողովուրդը հնարավորություն կստանա աշխատելու եւ ստեղծագործելու։ Եվ ուրեմն շատ շուտով Նիկոլի եւ Սասունի, ինչպես նաեւ մյուս քաղբանտարկյալ տղաների հետ շարունակելու ենք մեր պայքարը այս ազատության հրապարակում եւ ամենուրեք եւ իմացեք, որ մեր հաղթանակի գրավականը, ինչպես ապացուցվեց այս վերջին հանրահավաքներով, ժողովրդի մասնակցությունն է եւ անվերապահ հավատը հաղթանակի նկատմամբ։ Ժողովուրդ, այս իշխանությունները որևէ քայլի չեն գնալու, մինչև չիմանան, որ ժողովուրդը միշտ լցնելու է այս ազատության հրապարակը։ Ուրեմն եկեք մենք համառ լինենք եւ գնանք դեպի մեր հաղթանակ։ Պայքար, պայքար, մինչև վերջ։ Սիրելի ժողովուրդ, մենք շատ լավ գիտակցում ենք ձեր բոլոր մտահոգությունները, այն ինչ որ դուք խոսում եք, մենք բոլորը գիտենք։ Մենք շատ լավ գիտենք, որ այս process-ը երկար ձգել չի կարելի։ Մենք շատ լավ գիտենք, որովհետև ամեն օր Հայաստանը լքում է 200 մարդ, միջինը 200-ից 250 մարդ ամեն օր Հայաստանից մեկնում է արտասահման։ Եվ մեր իշխանությունները մեր ժողովրդին փորձում են խաբել, որ իբր ցեղասպանության հետ կապված Թուրքիայում զինվոր է սպանվում, խնդիրներ կան, մոռանալով որ իսկական ցեղասպանությունը այսօր կատարվում է Հայաստանում։ Տարեկան 100,000 մարդը դա ցեղասպանություն է։ Եվ այն իշխանությունը, այն դաշնակը, որը Օբամայից պահանջում է ցեղասպանության ճանաչում, թող բարի լինի Սերժից հարցնի, այս ինչ ցեղասպանություն է։ Տարեկան 100,000 Մեդվեդևը այսօր Օբաման կարող են հայտարարել, որ իրենց երկրում ավելի շատ հայ է ապրում եւ իրենց մոտ հայերի քանակը ավելանում է։ Հայաստանում հայերի քանակը պակասում է, աշխարհում հայերի քանակը ամենտեղ ավելանում է։ Սա կոչվում է իրական ցեղասպանություն։ Եվ այս process-ը երկար իրավունք չունենք թողնելու։ Մենք պետք է արագ այս process-ի դեմը առնենք եւ իշխանությունները թող իմանան, ոչ համբերությունը, ոչ ժամանակը անսահմանափակ չէ։ Մենք շատ արագ ստիպված ենք անցնել ուրիշ ձևերի։ Խոսքը տրվում է Արամ Սարգսյանին։ Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ։ Մեր մարտավարությունը հստակ արդյունքներ է տալիս։ Եվ դրա ապացույցն է այսօրվա ազատության հրապարակի այս հանրահավաքը, ինչը ձեր մասնակցության, ձեր ներկայության արդյունքն է, սիրելի ժողովուրդ։ Ոչ մեկը մեզ որևէ նվեր չի տալիս, այդ դուք եք ձեր ներկայությամբ պարտադրում, պահանջում, որ այն ինչ մենք ուզում ենք ի կատարածվի։ Ինչի համար շնորհավորում եմ մեզ բոլորիս։ Ես այսօր ուզում եմ պատասխանել երկու հարցի։ Ինչ ունենք եւ ինչ անենք։ Պատասխանել կարճ, որովհետև հարցերը շատ են տարողունակ ու պատասխանների տարբերակներից ընտրել եմ միայն ամենակարևորները, առանց մանրամասների։ Ինչ ունենք։ Ունենք ժողովուրդ, որ դժգոհ է իր քաղաքական, սոցիալական ու տնտեսական վիճակից, եւ օրեցօր այդ ժողովրդի վիճակը վատանում է, դժգոհողների թիվն էլ ավելանում, ավելի է վատանում ու տոկոսային առումով քանակն էլ ավելանում, քան Եգիպտոսում էր, Թունիսում, Լիբիայում, Եմենում ու Սիրիայում, եւ սա փաստ է։ Ունենք նշանակալից խախտումների արդյունքում ձևավորված իշխանություն,
որը ևս բնականաբար ունի քաղաքական, սոցիալական, տնտեսական խնդիրներ, բազում խնդիրներ ներքին ու արտաքին, որոնք կամ չի ցանկանում, կամ չի կարողանում լուծել, բայց ինչպես վերջին մի քանի օրերը ցույց տվեցին, ինչ որ փորձեր ձեռնարկում է, որոնք քիչ են, շատ քիչ, եւ որի առաջ ծառացած խնդիրները ավելի բարդ են, թիմերն էլ ավելի պատեհապաշտ ու անփորձ, քան Մուբարակի, Բենալիի, Ասադի ու առավել ևս Քադաֆիի թիմերը։ Եվ եթե կան մարդիկ, ու ոչ միայն Հայաստանում, որոնք չեն տեսնում այս իրողությունը, նրանք կամ կտրված են իրականությունից, կամ սեփական շահի համար օրվա ու միայն օրվա հարց են լուծում, կամ որ ավելի վտանգավոր է, այդ ժողովրդի ու իշխանության բախումն են ուզում։ Ունենք նաև միավորված ընդդիմություն, իդեմս Հայ ազգային կոնգրեսի։ Այսօր բնականաբար ունենք երկու հակամարտող ուժ, գործող իշխանությունը եւ ժողովուրդը հանձինս հակի։ Առաջին հայացքից թվում էր, որ ամբողջ քաղաքական դաշտը պիտի ցանկանա, որ այդ երկու ուժերը գտնեն առանց արյունահեղության այս վիճակից դուրս գալու ելքը, բայց իրականում դա այդպես չէ։ Ինչու՞։ Որովհետև իշխանություն ու ընդդիմություն ներկայացող մի շարք ուժեր ու անհատներ իմաստ չկա մեկ առ մեկ թվարկել, թե ով, երբ, ինչքանով կորցնելու են իրենց դերի ու նշանակության շատ մեծ մասը։ Այսինքն կասեցյալ կշռից մնալու է իրական քաշը, որը մեծապես հիասթափեցնելու է, եւ բարեբախտաբար այդ հիասթափվողները փոքրամասնություն են լինելու։ Հետևաբար ինչ անենք։ Առաջին ամրագրենք եւ ոչ միայն մենք, որ այդ անհատները եւ ուժերը 2003 թվականից մեզ մեղադրել են վճռականության պակասի մեջ, իսկ հայտնի դեպքերից հետո մեզ արկածախնդրության մեջ իշխանությանը դաշնության։ Հետևաբար այս անգամ այդ հնարավորությունը նրանց չտանք։ Երկրորդ, հասկանանք ու հավատանք, որ մեր միասնականությունն է, որ անարյուն փոփոխությունը դարձնելու է անխուսափելի, Հայաստանն էլ ոտքի կանգնող երկիր։ 2008-ից անցած 3 տարիները համոզեցին Հայ ազգային կոնգրեսին ու բոլորին, որ հասկանալու ու հավատալու հարցում եզակի համախմբվածության ենք հասել։ Հասել ենք ամենակարևորը ըմբռնումի, որ մեր համախմբվածությունը երեկ ու այսօր Ազատության հրապարակի փակ դռներ է բացել։ Միայն ու միայն մեր համախմբվածությունն է, որ պարտադրելու է վաղը բանտերի դռները բացել մեր քաղբանտարկյալ ընկերների առաջ։ Մեր համախմբվածությունն ու հավատի արդյունքում է, որ հոկտեմբերի 27-ի ու մարտի 1-ի իրականությունը բացահայտող որակի հասարակություն ու երկիր է ձևավորելու։ Հետևաբար մենք ունենք ընդամենը մեկ տարբերակ խաղաղ ու քաղաքակիրթ ճանապարհով երկրի առաջ ծառացած խնդիրները լուծելու։ Այն է այս իրավիճակից դուրս գալու ելքը մեր համախմբվածությամբ ու համբերությամբ իշխանությանը պարտադրելու, դրանով իսկ երկիշխանության տարեր ձևավորելով միապետությունը ժողովրդավարության վերածելու։ Հակառակ դեպքում ուզում ենք մենք, թե ոչ, ուզում է իշխանությունը, թե ոչ, հեղափոխությունը անխուսափելի է։ Որովհետև աշխարհն ու 21-րդ դարն է այդպեսին։ Բարեբախտաբար վերջին շրջանի իշխանության պահվածքը ցույց է տալիս, որ նրանք էլ հասկացել են, որ իրենց նախորդի նման արյունով, պարտադրանքով, ամեն գնով իշխանությունը պահելը անեծք ու դժբախտություն է եւ ոչ թե նվիրում ու ընկալում։ Համենայն դեպս ես շատ կուզենայի, որ գործող նախագահը դա հասկանար, որովհետև իմ եղբայր ու նաև իր ասելով իր ընկեր Վազգենը ասում էր, որ կան հարցեր, որոնք միայն ազգովի է հնարավոր լուծել։ Հակառակ դեպքում առանձին կկորցնես Հայաստանդ։ Հետևաբար համբերություն, իմաստնություն ու աստծո օրհնությունը մեծ բոլորիս։
Սիրելի ժողովուրդ, պարոն Դեմիրճյանը այստեղ է, ձայնի այդ խնդիր ունի, ձայնը կտրված է, ինքը ձեր ներողամտությունն է հայցում, ելույթ ունենալու համար, բնականաբար ողջունում է բոլորիս եւ ներողություն խնդրում այս ելույթը բաց թողելու համար։